Կռահեցիք, չէ՞, որ Երևանն ափի մեջ համալիրում ենք։ Այստեղ նման նախագծով, նման արժեքով էքսկլյուզիվ, առանց միջնորդավճարի բնակարան այլ տեղ չեք գտնելու։ Անցնենք միանգամից ցույց տամ լուսավոր եւ ընդարձակ հյուրասենյակը պանորամային ապակիներով, որտեղից երևում է ողջ քաղաքը։ Սա հյուրասենյակի հատվածն է։ Ի դեպ, նշեմ, որ սա հիմնական պատ չէ եւ կարող է քանդվել, մուտք ունենաք դեպի խոհանոց։ Խոհանոցից եւս ունենք ելք դեպի պատշգամբ կրկին քաղաքի տեսարանով, ամբողջ բնակարանը բավականին լուսավոր է։ Բնակարանը 135 քառակուսի մետր է, ունի 2 ննջասենյակ, 3 սանհանգույց։ Այս սանհանգույցը կարող է միանալ այս ննջասենյակին եւ ունենանք բնակարանում 2 մաստեր ննջասենյակ։ Անցնենք նախասրահ, որտեղ ունենք բավականին մեծ մակերեսով սանհանգույց լոգասենյակ։ Մուտքի մոտ գտնվում է զգեստասենյակը եւ անցնենք մաստեր ննջասենյակ։ Իհարկե իր սանհանգույցը եւ կրկին պանորամային տեսարաններ, պատշգամբ անիրական տեսարանով։ Այս բնակարանի նախագիծը եւ արժեքը չեն համապատասխանում, արժեքն ավելի մաչելի է՝ 295 հազար դոլար։